Ռիմի կամրջի վրա շապատվաղ առավոտյան տեղի ունեցած բախյունի գործով ձերբակալվել է 8 անձ, որոնցից մեկն ազգությամբ հայ 37-ամյա Արթուր Թերճանյանն է։ Ռիանովըստին հղումանելով Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությանը գրում է, որ մյուս 5-ը Ռուսաստանի դաշնության, իսկ երկուսը Ուկրաինայի քաղաքացիներ են։ Ռուսական իշխանությունները կատարվածը համարում են ահաբեկչություն, պնդելով, որ կազմակերպիչը Ուկրաինայի ռազմական հետախուզությունն է։ Մենք բարձրել ենք կամրջի Python-ի մասնակից Արնավազան 12 մարտու ինքնությունը։ Ամբողջ երթուղու երկայնքով Բեռների տեղաշարժը վերահսկել ու է Ուկրաինայի պն գլխավոր հետախուզական վարչության աշխատակիցը։ Այս միջադեպը մեզ մոտ գուցե այդքան մեծ քննարկման առիթ չդառնար, եթե ռուսական կողմը չհայտարարեր, թե կամրջի վրա պայթեցված բեռնատարի ողին անցել է նաև Հայաստանով։ Ըստ ռուսական հետաքննության պայթուցիկ սարքը քողարկվել է շինարարական պոլիէթիլենային թաղանթով գլանափաթետերով 22770 կիլոգրամ ընթանուր քաշով 22 զեղոտե ներքնակով ու օգոստոսի սկզբին Օդեսայի ծովային նավահանգստից ուղարկվել է բուլղարական ռուսեն նավահանգիստ հետո վերացական փոթի ապա Հայաստան։ Ռուսական Ա Սեպտեմբերի 29-ից հոկտեմբերի 3-ը Երևանում բերը մաքսազերծվել է Trans Alliance Terminal-ում 7 մանոններով։ Փաստաթղթերը կեղծվել են, որից հետո ուղարկողն արդեն GURG Group SpA-ն էր, իսկ ստացողը Leader SpA-ն։ Այնուհետև հոկտեմբերի 4-ին Վրաստանում գրանցված Dav Bernatar-ով բեռները հಾಟել են ռուս վրացական ճարմարը Վերին Լարսի Անցակետով, իսկ հոկտեմբերի 6-ին առաքվել եւ բեռնաթափվել Կրասնոդարի երկրամասում գտնվող Արմավիրի մեծածաղ պահեստում։ Նույն օրը ծղոտ են ներքնակները բեռնվելen Redek խաղաքացու Bernatar Սինֆերոպոլից երկու օր անց հոկտեմբերի 8-ին ժամը 06:03-ին ռիմի կամըջով անցնելիս իրականացվել է պայթյունը։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության հայտարարությունից հետո պաշտոնական Երևանը արձագանքել է գլխավոր տվյալխաշության տարածած հաղորդագրությամբ։ Նկատի ունենալով որ հրապարագումը παραնակել է առերեւութ անցանկի մասին վկայող տեղեկություններ, գլխավոր տվյալխաշությունը դրան հասել է ագրել է Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտ՝ քրական վարույթ նախաձեռնելու հարցը լուծելու հանձնարարությամբ որենքով նախատեսված գործիքակազմի այդཐվում Միջազգային փողոցության ինստիտուտի գլխավոր տվյալահավաքուստը հետևողական է լինելու հարաբերակա տվյալակազմության հանգամանքները ամբողջությամ բացահայտելու ուղղությամ Արձանանուն տարածես նաև Հայաստանի պետեկամուտների կոմիտեն ներկայացնելով Գուարդի Group-ի համանախակ պատասխանատվության ընկերության կողմից համապատասխան ապրանքների ներմուծման եւ տարանցիկ հայտարարագրով Ռուսաստան տեղափոխման գործընթացի մանրամասն նկարագրությունը։ Ըստ երElaterեցջության իրականացվել է ռենգեն զննում, որի արդյունքում որևէ ռիսկային գործոն չի հայտնաբերվել։ Հայնուհետև Բերի զննում իրականացվել է Արարատյան ժամանակավոր պահպանման պահեստում։ Հ առանց ապրանքները Բեռնատար տրանսպորտային միջոցից դադարեցելու ստուգվել է պոլիէթիլենային թաղանթի գլանաֆատետներից մեկի թաղանթի շերտայնությունը Այս փոլիցը խնդրու առարկա աբրանքները ձեռք են բերել YTM աբրանքի Կարխավիճակ եւ հանձնել հայտարարարտույի տնորինությանը սակայն Բեռնատար տրանսպորտային միջոցը պահեստ չի լեկել Նույն աբրանքը Հայաստանից դեպի RD տեղափոխման համար GUARCHI GROUPS AP կողմից լրացվել է տարանցման հայտարարագիր ստացող Ռուսական Լիդեր OOO Տեղի է ունեցել ամենօրյա պրակտիկայում YTM-ի օրեսդրությամ համանված բարձ գործընթաց Պետակամոտների կոմիտեն շեշտում է ժամանակավոր պահպանման պահեստում մաքսային հսկողության ներքո ապրանքների գտնվելու ամբողջ ժամանակահատվածում տվյալ ապրանքները տեղափոխող բեռնատար տրանսպորտային միջոցը յեղել է Տեսախցիկի օբյեկտիվի տեսադաշտում։ Հայաստան ներմուծման եւ Դեպի Ռուսաստան տեղափոխման մաքսային գործընթացների միջև ամբողջական ավարտը այն չի բեռնաթափվել, չի փոխաբեռնվել կամ լրաբեռնվել այլ ապրանքերով։ Factor TV-ն փորձ է տեղեկություններ գտնել Պետրեգիստրում, Guardi Group-ի համանախագահ պատասխանատվության ընկ հարցավոր ընկերությունը հիմնադրվել է 2021 թվականի նոեմբերին գրանցված է Լորո Մարսիալա Վերդի քաղաքում եւ 100% բաժնետեր է հանդիսանում Գուրգեն Շլեբչանը թե ինչ կապ ունի վերջնա պատմության հետ դեռevs որևէ բարձաբանում չի տարածվում ավելի ուշ մեгаդրանկներին անդրադարձավ նաեւ ուկրաինական կողմը երկրի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչության խոսնակ Անդրեյ Յուսովն ավելորդ թե համարել 1 մեկտաբանել ռուսական կողմի հետաքննության արձյունքները դրանք անհետհետություն անվանելով պաշտորական թբիլիսին եւս Կակաուրիձեն հայտարել է որ վրաստանի մաքսային սահմանը տրոտիլով կամ այլ պայթուցիկով բեռնված կցասալ կամ վագոն չի հատել։